Ore fare fete vorsnis changon sec, kusovem bolorot lavek yev hetevum ekejis. Es karune vor garis e mi tesak varutsanki havesair et verum. Yes el pakas chem mnatsel iharke. Nahot videoyum portselenk ajetsnel, aveli shut tsutsem tvel te inchpes kareli ajetsnel armava tnayin paymannerum. Eser uzvem tes het kisvem te vonsem ajetsnum avokadon tnayin paymannerum. Արդեն ունեմ մեկ օրինակ, նկարը կտեղադրեմ վիդեոյի վերջում իմ աճեցրած ավոկադոյի։ Հիմա այսպես, ինտերնետում շատ տարբերակներ կան, այսպես ատա մաքրելու այս փայտիկների օգնությամբ, բայց պատկերացրեք, սա ավելի երկար է տևում, քան իմ տարբերակով։ Իմ տարբերակը հետևյալն է. Ավոկադոյի կորիզը վերցնում ենք, տեղադրում ենք այսպիսի անձեռնոցիկի մեջ, հատակում ենք իհարկե և տեղադրում ենք վակումային ինչ-որ տարայի մեջ, սովորական բանկայի մեջ և լավ խոնավեցնում ենք, մինչև ոչ մինչև ներքևի հատվածը ամբողջությամբ ջրելու է։ Մոտավորապես 15-15 օր ընթացքում, անգամ ավելի քիչ է պատահել, ժամկետը ավելի քիչ է եղել, ինքը այսպես ճակ է տալիս, հա, հիմա դնում ենք մի կողմ, 2-3 օրը մեկ կարող եք բացել տարան, էլի ջուր ցողել մի քիչ ու նորից փակել, 10-15 օր հետո ինքը ճակ է տալու, ճակը տվեց արդեն տեղավորվում խողի մեջ։ Անցավ արդեն մոտավորապես 10 օր, հիմա բացում եմ և տեսնենք ինչ վիճակում է մեր ավոկադոն։ Անգամ այս կորիզի վրայի է դուրս է եկել, հիմա տեսեք, այս վերևի հատվածով տեղադրում ենք հողի մեջ, և մի փոքր հողածածկով փակում ենք, արդեն կսկսի ծիլ տալ և մեծանալ, պտուղ երևի թե մոտավորապես 3 տարվա ընթացքում կտա, որովհետև ես հիմա ցույց կտամ ձեզ 1 տարեկան թուփը, վերջ։ Սա իմ աճեցրածն է, ավոկադոյի թուփ, թուփ եմ ասում, որտեր դեր թուփ է, այս թուպս մոտավորապես 1 տարեկան է, անցած տարի ամանորից հետո եմ աճեցրել, ամանորի համար գնաց ավոկադոյի կորիզից, այսպես շուտով կփոխեմ տեղը, ամանը կփոխեմ, որովհետև այս արդեն իր համար փոքր է, հուսով եմ օգնեցի, դուք էլ փորձեք, հավանաբար կստացվի, սա հատկապես բուսասերների համար էր այս վիդյոն, դուք էլ կարող կիսվեց էր տարբերակներով, որովհետև տարբերակները շատ բազմազան են, կհանդիպենք շատ շուտով։